Դե դրամատուրգությունը այդքան դժվար բան էլ չէ, բայց որ դա ժամանակ են կորցնում, ուզում ենք մեր երկաձուկ բռնենք ներ լան։ Դա դեսն է, չկա։ Չկա էլի։ Դերնի լավ է, չէ՞։ Կես բաղի, գելի։ Պապասին ապաստի է, դա կանաս տեղես մեկ աշեցի, չկա թե այդ մածը ստանում ու գովել։ Մենք մեզի հույս ենք։ Հույսով չկան էլի, գելի որ, անի չեմ ինք։ Չէ հայ սեգովի ինչպնարդիստի անումա մալավրան պայան, ես կես եզնայի եթե լավ ժողովսը կայն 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 կայն